Լուսինը գտնվում է կշարկնշանում։ Դա հարստության, գեղեցկության, Վեներայի տունն է։ Այս օրերին ձեզ հաջողություն կբերի ձեր հավասարակշռությունը։ Ցանկություն կունենաք լինել շքեղ եւ էլիտար։ Արդարության պետք է հասնել ոչ թե ուժով, ուժերի միջոցով, այլ լավ դիվանագիտությամբ։ Բարենպաստ շրջանը իրավաբանների, իրավապահների, քաղաքական գործիչների, հոգեբանների, հասարակական աշխատանքով զբաղվողների համար։ Նաև բարենպաստ է կանացի գեղեցկության ոլորտում աշխատողների համար։ Այս ժամանակահատվածում ծաղկում են գեղեցկության սրահները, շքեղ հագուստի եւ կոսմետիկայի վաճառքը։ Հիանալի կլինի, եթե այցելեք Վարսահարդարի մոտ, նոր սանրվածքի եւ նոր կտրվածքի համար։ Ովքեր ունեն տոնակատարություններ, նորաձևության ցուցահանդեսներ, ներկայացումներ, ապա հաջողությամբ կավարտվի։ Ինչպես նաև այս շրջանը բարենպաստ է մերսման, մասնագետների, լուսանկարիչների եւ արվեստագետների համար։ Ֆինանս. Այս քանի օրերը ձեզ կբերեն ֆինանսական հաջողություններ, արժեքավոր պայմանավորվածություններ։ Կարող եք այս երկու օրը գնումներ կատարել, դրանք շատ երկար կօգտագործեք։ Ովքեր սիրում են յուրահատուկ եւ բացառիկ իրեր, օրինակ կոլեկցիայի համար, ապա այս օրերը հիանալի են դրա համար։ Համենայն դեպս այս օրերը շատ գայթակղիչ են, չափազանց թանկարժեք իրեր գնելու համար։ Հիանալի ժամանակաշրջան է, որպեսզի գեղեցիկ եւ շքեղ իրեր գնեք տան համար։ Կահույք, գեղեցիկ արվեստի գործեր, հնաոճ իրեր, ինչպես նաեւ հագուստ եւ օծանելիք։ Ներդաշնակ եւ պարզ սիրո օրեր են այս օրերը։ Ոմանք հիմք կդնեն ամուսնական կյանքի, կնշանվեն կամ ամուսնության առաջարկ կանեն կամ կստանաք։ Այս երկու օրը հիանալի ամուսնության համար։ Այսօր հետևեք ձեր բոլոր խոսքերին, քանի որ շատ կարևոր է, թե ինչպես եք արտահայտվում։ Եթե ցանկանում եք որևէ տպավորություն թողնել կամ ձեր սիրելին ձեր մասին ավելին իմանա կամ սկսի ձեզ ճանաչել, ապա այս քանի օրը կարող եք ծաղիկներ կամ նվերներ անել։ Ծաղիկները հարկավոր չէ գնեք, թե կխաղեք դաշտից, քանի որ կապ ունի միայն ցանկությունը, որ ձեր սիրելիներին երջանիկ տեսնեք։ Բարենպաստ չէ ալկոհոլի չարաշահման գրեհիկության համար, կոպտությունն ու շտապողականությունը կարող են փչացնել ամեն ինչ։ Պետք է լինի պարզ, հարաբերություններում մաքուր, նրբագեղ, նրբաճաշակ, ներդաշնակ եւ համբերատար պետք է լինեք։ Երեխաներն այս օրերին ավելի խաղաղ են, տրամադրված են լինում շատ շփվելու, ձգտում են լինել իշխող, իսկ արդարության զգացումը իրենց ներքաշում է վեճերի մեջ։ Օգնեք նրանց գտնել արդար լուծում, սովորեցրեք նրանց չափավորություն եւ զսպվածություն։ Երեխայի հետ փոխշահավետ պայմանագիր կնքեք, թողեք թող իրեն դիմահարդարի, եթե ցանկանում է, իհարկե միայն աղջիկներին։ Եթե կարծում եք, որ ավելորդ քաշ ունեք, ապա ճիշտ ժամանակն է սկսել դրանք կորցնել։ Այս երկու օրը շատ շարժվեք, ֆիզիկական շատ աշխատանքներ կատարեք, զբաղվեք սպորտով այնքան, մինչև քրտնարտադրություն լինի եւ շատ առատ։ Ովքեր դիետա չեն պահում, ապա կարող եք ուտել ամեն ինչ, քաղցր եւս, իսկ մայրամուտից հետո փորձեք չսնվել կամ թեթև ուտելիքներ կերեք։ Գրգռվածությունը շատ վատ կանրադառնա ձեր առողջության եւ տեսքի վրա, հավելեմ նաեւ մաշկի ծերացման վրա։ Սանրվածքներ, երբ լուսինը կշերտ նշանում է, ապա կտրված մազերը շատ ուշ են աճում, բայց նրանց կառուցվածքը չի փոխվում։ Եվ իհարկե մաշկի խնամքը շատ բարենպաստ օրեր են կոսմետիկ պրոցեդուրաների համար, բոլոր տեսակի մաշկի խնամքի համար։ Շրջապատեք ձեզ գեղեցկությամբ եւ հարմարավետությամբ։ Այս երկու օրը կարող եք համեստ դիմահարդարում անել եւ կրել նուրբ երանգներով զգեստ։ Կշերտ կանայք կարող են դժգոհել իրենց արտաքինից, բայց հավատացեք, դա միայն ձեր կարծիքն է։ Խոյերի եւ խեցգետինների մոտ կարող են առաջանալ ալերգիկ ռեակցիաներ։ Ցուլերը, կույսերը եւ այծեղջյուրները կարող են մաքրել մաշկը, դիմակներ եւ կոմպրեսներ դնել։ Խեցգետինները եւ կարիճները կարող են գոլորշու լոգանք ընդունել բուսական բույրով։ Բարենպաստ է դեմքի եւ պարանոցի պլաստիկ վիրահատությունները, ինչպես նաեւ քթի, ականջների, կզակի ձևի շտկման, մազերի ֆոլիկուլների փոխպատվաստման, ինչպես նաև վնասված հոնքերի եւ թարթիշների վերականգնման համար։ Ովքեր սիրում են դարչինի եւ մանդարինի բույրերով օծանելիքներ, ապա կարող եք գնել այս շրջանում։ Կարող եք մարզումներ անել աչքերի շուրջ, վարժություններ անել ողնաշարի ճկունության համար, ինչպես նաև ամբողջ մարմնի մերսում։ Մաշկը այս օրերին կընդունի բոլոր օգտակար նյութերը, որոնք եթերային յուղերից պատրաստված կլինեն,
Եթե դուք ինքներդ եք որևէ բաներ պատրաստում ձեր դեմքի համար, ապա լավ կլինի ավելացնեք մի փոքր եթերային յուղ։ Եվ իհարկե աչքերի մարզումներ կարող եք անել անգամ, եթե նայեք հաճախ երկնքին։